հարցս վերաբերում է հիմնականում Լեռնային Ղարաբաղի կարգավորման հարցին եւ կուզենայի պատասխանել նաեւ Զորամնացականյանը եւ պարոն Լայչակը, ինչ կարծիք ունի ԵԱՀԿ Մինսկը, ինչ դիրքորոշում ունի, հա, գործգոտիների ժողովրդի իրավունքի ինքնորոշման հարցում միջազգային աջակցության եւ նրանց ներգրավվածության արցախյան քտրի կարգավորման վերաբերյալ, եւ մյուս հարցին կուզենա պատասխանեք նաեւ դուք, պարոն Մնացականյան, Նիկոլ Փաշինյանը նշում է, որ Մադրիդյան սկզբունքները պետք է վերանայվեն, եթե դրանք վերանայվեն, ապա ինչ է կարծում, արդյոք խարխուլ հիմքերի վրա գտնվող ներկայիս բանակցային գործընթացը չի գնա փակուղի։ Շնորհակալություն։ Well, I don't want to speak on behalf of the Minsk group. Yes, I can say տարածքային ամբողջականությունն է, ինքնորոշման իրավունքը եւ բռնության բացառումը կամ ուժ չգործադրելու սկզբունքը, եւ չափազանց կարեւոր է յուրաքանչյուր խնդրի լուծում կամ յուրաքանչյուր հակամարտության լուծում գտնել այս սկզբունքները հարգելով։ Միշտ խնդիրներ են առաջանում, երբ այս սկզբունքները կամ առհամարվում են կամ հակասության մեջ են դրվում, եւ վստահ եմ, որ սա նույն ճարտարապետությունն է, որի շրջանակներում Լեռնային Ղարաբաղի կարգավորումը պետք է տեղի ունենա։ Մեկնաբանում եք որոշ չափով վարչապետի երեկվա ելույթը, հարցը դրան է վերաբերում, ես ճիշտ եմ հասկանում ձեր հարցը, որովհետև վարչապետը անդրադարձել է երեք սկզբունքներին եւ 6 տարերին, այո, եւ ես կարծում եմ, որ վարչապետը բավական պարզ է եղել իր հայտարարության մեջ, որ մենք խոսքը գնացել է մեկնաբանության մասին եւ տարբերվող մեկնաբանությունների մասին, եւ որ մենք նպատակ չպետք է ունենանք լեզվակրվի մեջ լինելու սրա մասին, այն հստակեցնելու երկու կողմերի մոտեցումները մեկնաբանությունների ընկալումների առումով, թե ինչ են նշանակում այս երեք սկզբունքները եւ 6 տարերը, ընկալել դա որպես վերանայում, ես կարծում եմ, որ որևէ կերպ վարչապետի նման ազդակ չի տվել, այլ տվել է ազդակ ավելի կարևոր, այն առումով, որ մեզ անհրաժեշտ է աշխատել նաեւ բացառելու այնպիսի մեկնաբանություններ, այնպիսի մոտեցումներ կամ այնպիսի ընկալումներ սրա, որոնք միակողմանի են դարձնում այդ փաթեթը, եւ խնդիր են առաջացնում ընկալումների առումով, թե ինչ է սա նշանակում։ Խնդիրը վերաբերում է ընկալումներին եւ ինչպես են կողմերը տեսնում դրա, որքանով մոտ են կողմերի ընկալումները այս փաթեթին։ Սա էր վարչապետը, կարծում եմ, որ բավական հստակ անդրադարձել է դրան, և շատ դժվար է որևէ բան ավելացնելը, հույսով եմ, որ կկարողանանք ևս մեկ անգամ ընթերցել և հասկանալ, որ մեր հիմնական շեշտադրումը վերաբերվում է նրան, թե որքանով են տարաձայնությունները հնարավոր բացառել և բացառել լեզվակրերները այս պատետի առնչությամբ։